Նշեցիք, որ Դա Վինչի դրսական ընկերության դժվարացնային մեր մասին։ Մենք դեռևս 2021 թվականի օգոստոս ամսից ձեռք ենք բերել ավիատոմսեր, տուր փաթեթներ հանգստի մեկնելու նպատակով Դա Վինչի տուրիստական ընկերության կողմից, եւ այսօր շուրջ 170 հոգի հանդիսանում է դուժող ընկերության կողմից խոշոր չափի գումարի հափշտակման քնչական գործի շրջանակներում։ Անցել է շուրջ 7 ամիս, բայց դեռ որևէ արդյունք չունենք, գործը մտել է փակուղի, որևէ մեկը չի առերեսվել, որևէ մեկը ինֆորմացիա չունի գործի ընթացքից, մեզ համար անհասկանալի է, ինչպես կարող է այսքան շուրջ 170 հոգի հոգուց խաբեությամբ գումար հափշտակող անձը այսօր գտնվի ազատության մեջ, եւ որևէ հույս չկա մեր գումարների փոխհատուցման հետ կապված։ Մենք այսօր հավաքվել ենք կառավարության մոտ բողոքի ակցիայի, մենք դիմում ենք ուզում ներկայացնենք վարչապետին, գլխավոր դատախազին եւ քնչական կոմիտեի նախագահին, որի բովանդակության մեջ ներկայացված է խնդիրը, եւ անձնական հսկողություն ենք խնդրում սահմանել քրեական գործի նկատմամբ եւ միջոցներ ձեռնարկել, որպեսզի փոխհատուցվեն մեր վնասները եւ հանցագործը կրի պատասխանատվություն իր հանցանքի համար։ Հույս ունենք, որ հիմա որևէ մեկը գումար չի ստացել, այսինքն փոխհատուցում չի կատարվել որևէ դժողի։ Այս պահի դրությամբ որևէ նման ինֆորմացիա չունենք, որ դժողներից ինչ-որ մեկին կամ մի քանիսին վերադարձվել են գումարներ։ Ասեմ ավելին, Դա Վինչի տուրիստական ընկերության տնորենը Գրիգոր Սարգսյանով այս պահին ազատության մեջ է, իր կնոջ անունով նոր տուրիստական ընկերություն է բացել Սայատնովա փողոցի վրա, եւ շարունակում են իրենց հանցավոր գործունեությունը, քանի որ քնչական կողմից գործը անուշադրության է մատնված, եւ մեր պահանջն է, մեր խնդրանքն է վարչապետին, գլխավոր դատախազին, քնչական կոմիտեի նախագահին, որպիսի իրենց անմիջական վերահսկողությամբ այս գործը բացահայտի, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր խոշոր չափի գումարներ են տուժել, չէ՞ որ այդ գումարները մենք հենց այնպես չենք, չէ՞, վաստակում շատ մեծ դժվարությամբ, նպատակ ունեին գնային հանգստանալու, մի փոքր կտրվելու մեր առօրյա խնդիրներից ու հոգսերից, ու նման խնդրի մեջ մենք հայտնվեցինք։ Ինչ, որտեղ պետք է գնայիք հանգստանալու, եւ ինչ չափի գումար են, հա, ձեզնից վերցրել, եւ փոխարենը ձեր հանգիստը չեք վայելել։ Փոխարենը տվել ենք կեղծ փաթեթ, մենք զանգել ենք հյուրանոց, ճշտել ենք արդյոք մեր անունով ամրագրում կա հյուրանոցում, որտեղ պետք է գնայիք։ Մեր ուղությունը Հունաստան էր, ընտանիքով մեր ամառային հանգիստը կազմակերպելու համար մեզ տուրիստական մեզ հյուրանոցից պատասխանեցին, որ այո, ամրագրում եղել է, որը թռիչքից 2 օր առաջ չեղարկվել է ընկերության կողմից, այսինքն իրենք ի սկզբանե նպատակադրված արել են բոլոր գործողությունները եւ վերջում կանգնացրել են իրենց հաճախորդներին փաստի առաջ։ Մենք տեղյակ ենք, որ շատ դուժողներ հայտնվել են փողոցում, Եգիպտոսում, Դուբայում, տարբեր այլ երկրներում, հասել են թռիչքը, տոմսերը ունեցել են, հասել են տեղ, պարզվել է ինչպես մերը, այնպես էլ իրենցը հյուրանոցում ամրագրում չունեն եւ հայտնվել են փողոցում։ Եվ Գրիգոր Սարգսյանի եւ Աննայի, ով որ վաճառել է մեզ այդ փաթեթները, Աննան եւ Մարիամը, մյուս աշխատակիցը, իրենց հանցակիցներն են, որտեղ հենց Աննան է մեզ համոզել այդ տուր փաթեթը ձեռք բերելու, ինքն է, մենք իրեն հետ ենք առնչվել, մենք տնորենին անձամբ չենք տեսել ու չենք շփվել։ Իրավական ընթացակարգերը կներկայացնեք, ոստիկանություն բողոք ներկայացվել է, եւ հետո ինչ է եղել։ Նույն օրը, օգոստոսի 13-ին, երբ որ իմացանք դեպքի մասին, ներկայացել ենք ոստիկանություն, բողոք ենք ներկայացել, որից հետո կանչվել ենք, գնացել ենք քնչական կոմիտե հարցաքննության։ Հարցաքննությունից հետո, դա եղել է մոտավորապես օգոստոսի վերջ, սեպտեմբերի սկիզբ ժամանակահատվածում, հարցաքննությունից հետո որևէ արձագանք, որևէ ինֆորմացիա գործի հետ կապված տեղաշարժ մենք չունենք։ Ուրեմն մենք Դուբայ ենք ուզում գնալ, ու մի օր առաջ, ոնց որ թեստ պիտի գնանք հանձնենք, զանգում եմ Մարիամին, ասում եմ՝ Մարիամ ջան, որտեղ ենք թեստ հանձնելու, Բակայանե ջան, գիտեք, լսպասեք, ասում եմ՝ ոնց թե սպասեք։ Մի խոսքով մոտեցանք իրենց գրասենյակ, չնայած ես Կարեկին նշել հասցեից էի ձեռք բերել փաթեթը, Իսահակյան փողոցում իրենք ունեին օֆիս, հա, ու մոտեցանք, ես կրտուք, այնտեղ արդեն ժողովուրդը հավաքվել է, անակնկալի եկա, հա,
Ու այդպես, ու հիմա գործը մատնվել է, ես չգիտեմ, միտումնավոր, թե ինչ-որ մեկի հովանում ներկո ես ամեն ինչը տեղի ունենում, դա արդեն պարզ կդառնա, ինձ թվում է։ Հիմա մենք կարծում ենք, որ ապրում ենք իրավական երկրում ու չի կարող այսպիսի անորեն ինչ-որ հանցագործությունը ուղղակի ծածկատմպոց լինի ու վերջ։ Հա, մենք հետևողական ենք լինելու, գնալու ենք մինչև վերջ։ Ընդհուպ, եթե պետք լինի այդ նույն քննչական կոմիտեի քննիչներին, այսինքն աչք չենք փակելու ոչ մի բանի առաջ, այսպես ասած։ Որ այդ օրը գնացել էիք ամեն դեպքում գործակալությունում որևէ աշխատող կար, ինչ էին նրանք բարձրանում։ Այո, բոլոր աշխատողները մի գրասենյակում էին, Իսահակյան փողոցի այդ գրասենյակում էին։ Իրենք ասում էին, մեզ խապել են, իբր դրսից են իրենց խապել։ Այնինչ հենց իրենք են եղել այդ խապեպաները, իրենք էին, իրենց ոչ մեկ չէր կարող խապել, իրենք են մեզ խապել։ Ու հիմա ունենք տեղեկություններ, որ իրենք նոր գործակալություն են բացել ու ուղղակի սա ֆենոմենալ ինչ-որ բան է, հա, ես կասեի ֆանտաստիկայի ժանրից, որ ընդամենը մի քանի ամիս հետո էլի գործակալություն են բացել, էլի սոցցանցերում շատ ակտիվ են, այդ նույն, հա, Instagram-ում, Facebook-ում ունեն էջեր։ Ասենք, ոնց կարող է, եթե ինչ-որ մեկի հովանու տակ չի գտնվում ես գործը, ոնց կարող են դենց բան անեն։ Մենք արդեն համոզված ենք, որ սա նախորդ պլանավորված հանցավոր համաձայնությամբ գործողություն է եղել, գործ է եղել, և հովանավորվում է բարձրաստիճան մարմինների կողմից, այսինքն են քննիչները, որոնք որ զբաղվում են այս գործով, իրանք անմիջական հովանավորություն ունեն բարձրաստիճան իրենց գործընկերների, այո, կոլեգաների կողմից։ Անուններ ոչ, անուններ չենք տալիս, անուններ շրջանառվում են արդեն, այո, մենք գնալու ենք մինչև վերջ, այսինքն ամեն տարբերակով փորձելու ենք մեր գումարը ստանալ։ Տուժողները շատ են, մոտավորապես 160-170 հոգի, որևէ մեկին առերեսման չեն կանչել, շատերը դիմել են նաև ոստիկանություն, այսինքն մի քանի մարմիններ են զբաղվում, քնչական կոմիտե, ոստիկանություն, դատախազություն, որևէ մեկը առայժմ ոչ մի կոնկրետ բան չի ասում, մենակ սպասեք, լավ կլինի եւ այլն, այսինքն փոսեք, լավ կլինի եւ այլն։